Դու ասում ես՝ Աստված չկա։ Ես լռում եմ։ Ինձ ես նայում։ Դու պնդում ես՝ ազգս վկա։ Ես լռում եմ, ձայն չեմ հանում։ Հասկանում ես լռությունս, գիտենալով էությունս։ Հասկանում ես, որ հասկացա, թե քո հոգում ինչքան ցավ կա։ Ես չուզեցի քեզ ցավեցնել, հակասելով դառը խոսքիդ։ Գիտեմ ոնց է այն կուտակվել ու պաշարել մաքուր հոգիդ։ Ու հասկացա, որ պոռթկումդ նման է այն հրաբուխին, որի հզոր մի ժայթքումը ազատում է լռան հոգին։ Հետո տեսա, որ քո խոսքից ինքդ մի քիչ ամաչեցիր, երբ մտքերիդ դառը հոսքից հոգիդ որոշ դատարկեցիր։ Հա, ընկեր ջան, ես թողեցի, որ դու խոսես ինձ հետ ազատ, ու կարծում եմ, քեզ օգնեցի, որպես հոգի մոտ հարազատ։ Ու դու գիտես, որ կա Աստված։ Այո, հենց մեր ազգը վկա, որը թեկուզ մի քիչ հոգնած, բայց շնչում է, ապրում է։